Ինքը իր գործողությունն արել, հա, գնացել է թող իր զիբիլը հավաքի։ Այդ ոստիկանները պիտի հավաքածնեին, որ սենց կռիվ չլինեն մեր մեջ։ Պրծել է իրանց ակցիան, թող ռատները քաշեն։ Ռատները դուք քաշեք, արա։ Եկակնիք է, արա, 100 տարի։ Գնա թուրքի ոտերը լիզի, գնա ամերիկացու ոտերը լիզի։ Սրուկի նման սատկելու ես։ Ոչխար, սրուկը դու ես էլ ամերիկան, այդ արպաստա չեն թողեցուտ է, հոսոսություն ունի։ Ամերիկայի սրուկին։